հիշենքը, որ մարդիկ, ովքեր պատվաստված չեն, ոչ չեն գործում։ Կամ չունեն բացասական տեսք։ Կամ չունեն բացասական տեսք։ Այլ հարցեր։ Այլ հարցեր չկան։ Շնորհակալություն։ Դրսում խնդրում եմ, հարգելի լրագրող։ Ես համ պատվաստված եմ, համ տեսավ, որ դուք առանց դիմակեք մտածեցի, որ գազով բացեմ։ Հարգելի Հիմետ Վանավեճի մեջ մի մտեք, Վանավեճը ես մեջ չտացեմ։ Ես ձեր ասում եմ, մարդիկ առանց պատվաստման չեն կարողանալու տարբեր տեղեր բանալ։ Այդտեղ ազգային ժողովի շենք։ Այդտեղ նաև ազգային ժողովի շենք։ Ինչ կարող է ապացուցել։ Ես ուրախ եմ, որ դուք ենթադրում եք, որ վերջին խոսքը պետք է ծեր մնա, բայց դա ձեզ որից է ծեր ողջ։ Պարոն Սիմոնյան, ինչ կարտավորման բադալ։